Ярни кристаллайн համովջուր պատմական աղբյուրից։ Համարգի դպրոցի հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի է։ Ինձ թվում է արդեն շատերը ծանոթ կլինեն մեր խնդրին։ Մեզ մոտ տեղի է ունեցել ուսանողների թափուր պաշտոնի մրցույթ և մրցույթը երկու անգամ միտումնավոր տապալվել է, բողոքում ենք, պայքարում ենք, բայց հիմա արդեն ունենք հստակ Արարատի մարզպետարանի դիրքորոշումը, որ ապօրինաբար խախտելով կարգը իրենք դիտմամբ չեն եկել, մտածելով, որ հաղթելու են դպրոցի նախկին տնօրեն Ծովինար Գալստյանը։ Դա օրենքի խախտում է, կարգի խախտում է, մենք պահանջում ենք արդարություն, եթե նույնիսկ մրցույթը չի կարող նորից տեղի ունենալ, ուրեմն մենք պահանջում ենք, որպեսզի Ծովինար Գալստյանը դառնա տնօրեն։ Այսինքն պատկան մարմինները զբաղվեն այս հարցով ապօրինությամբ։ Ինչից է ենթադրում, որ ապօրինի։ Իրենք իրենց մարզպետանի կայքում հստակ առանց, չգիտեմ, իմացության, գիտենք իրենք հենց եկացրել են, գրել են, որ մենք դիտմամբ չենք եկել, միտումնավոր չենք եկել, որովհետև կասկածում ենք, որ խորհրդի անդամները մտերիմ են Ծովինար Գալստյանի հետ։ Տեսեք, մենք պարոն Փաշինյանի նամակ հղել ենք դեր առաջին տապալված մրցույթի ժամանակ, խնդրել ենք այս հարցին լուծում տալ, այնքան ակնհայտ է այդ խնդիրը, որ ակնհայտ երևում է, որ դիտմամբ մարզպետարանը ինքը տապալում է մրցույթը։ Նամակը ուղարկել ենք, սպասել ենք ու պարզվում է, որ այդ նամակը իրանք ուղարկել են նորից մարզպետարան։ Այսինքն մարզպետարանն են տալու, իսկ մենք մարզպետարանի դեմ ենք, այս բողոքը դրա դեմ է։ Մենք ուղարկել ենք նաև Ավինյանին, Տիգրան Ավինյանին, նորից զանգահարել ենք, սպասում ենք իրանց ասելով, ասում են ձեզ նամակի պատասխանները կա։ Մենք նաև դիմել ենք փաստաբանի ծառայությանը, փաստաբանը իրանց բոլորին դիմել է, բոլորի նամակները գրել, կիսատ պրատ պատասխաններ եկել են, այո, նույնիսկ նախարարության հետ կապված կա, նախարարության բացատրագիր լրիվ ուրիշ բան է, որ ասում է հիվանդ եմ եղել, չեմ եկել, այդ մարդը լրիվ ուրիշ բան է ասել, այսինքն այնքան կասենց իրար, որ եթե իսկապես մենք որ դատական համակարգով էլ ուզենանք, այս հարցը եթե իսկապես օրենք լինի, հեշտ կարող ենք լուծել։ Ակնհայտ միտումը կա, իրենք էլ իրանց վերանով ասել են, այդ գաղտնարությունների մասին չասեմ, որ մարզպետարանը, Արարատի մարզպետարանը, մի ամբողջ մարզպետարան ինքը կարող է այդպիսի հայտարարություն տարածել։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը այս ձեր։ Դե մենք արդեն կոռուպցիոն ռիսկ ենք մտածում, եթե տնորենը 5 տարի աշխատել է այդտեղ, այդ դպրոցի տնորենը, Ծովինար Գալստյանը, աննկարագրելի դպրոցը փոխվել է, դպրոցը վերանորոգվել է հիմնահատակ, բարերարը $50 միլիոն դրել է այդ դպրոցը, դե պատկերացրեք, խարխուլ դպրոց, հիմնահատակ վերանորոգվել է, ուրիշ բարերարներ կան, որոնք աջակցում են, կրթական ոլորտը լավացել է, ունենք օլիմպիադայի հաղթողներ, դպրոցը միանգամից ծաղկում է ապրում, ու մեկ է մարզպետարանը չի ուզում, առանց ճանաչելու, առանց մի անգամ հանդիպելու, առանց ինչ-որ խնդրի, ու պարզում է, որ մի հեռու գյուղից ինչ-որ մեկը վերջին 10 րոպեն բերել է իր դիմումը տվել է, ու արդեն շշուկներ կա, որ այդ մարդը դառնալու է, նշանակվելու է տնօրեն։ Մարզպետի մերձավոր։ Եվ բարեկամական կապի մասին են խոսում, բայց օրինակ կոնկրետ ես մտածում եմ, ուրեմն այստեղ կաշարքի ինչ-որ մի բան կա։ Այսինքն պատճառն ի՞նչ է, մենք մարզպետի հետ խնդրել ենք հանդիպում բազմիցս, ոչ մի անգամ ինքը չի եկել, չի հանդիպել, եթե ինչ-որ խնդիր կար, պիտի անպայման խոսեր, չէ՞, տեսներ, կամ կոլեկտիվի հետ խոսի, կամ տեխնացուի հետ խոսի, հավակնորդի հետ խոսի, այսինքն բացահայտ ապօրինությունները կան, ու մենք պայքարելու ենք մինչև վերջ։ Ասի տնորենից թափուր մրցույթին էլ ովքեր են մասնակցել։ Երկու հավակնորդ ենք ունեցել, մեկը Գևորգ Մինասյան, մյուսը Գոհար Սահակյան։ Հիմա մենք կարծում ենք, որ Գոհար Սահակյանի հետ է ամեն ինչը կապված։ Ահա, հասկացա։ Ինչ եք պատրաստվում անել։ Մենք չենք զիջելու, մենք գնալու ենք մինչև վերջ, դատական ճանապարհով գնալու ենք, որը շատ երկար է տևելու, կոլեկտիվի 99%-ը պատրաստ է աշակերտներ կանգնել և թույլ չտան այդ նոր չնշանակված, չընտրված տնօրենը մտնի դպրոց, եթե ինքը կգա այսքանից հետո։ Ինչ-որ տեղեկություն ունեք այդ… Շշուկներ շատ ունենք, էլ չկա, մրցույթ էլ չի լինելու, պիտի նշանակի պարոն Ավինյանը, հիմա մենք կասկածում ենք, որ ինքը նշանակելու հակառակ բևերի կնոջ, այդ կնոջը, որին ոչ մեկ չի ճանաչում, իսկ ինքը մի անգամ էր եկել Նոր Ամար գյուղի դպրոց այդ օրը ընտրության։ Ինչպես նկատեցինք ձեզ, այստեղ թույլ չտվեցին ձեր ամբողջ կոլեկտիվը։ Դե արտակարգ իրավիճակը դա հասկանում ենք, բայց դե միևնույն է, մենք ողոքելու ենք, կպահենք բոլոր կանոնները կարգը, բայց միևնույն է, մենք ողոքելու ենք, չպիտի էլ այդ աստիճան անարդարին, ամեն դեպքում վերևէ նաև աստված կա, մենք մինչև վերջի շունչը պայքարել ենք, ուստի մենք անպայման հաղթելու ենք։ Նշեցիք, որ կոռուպցիոն ռիսկի վտանգ եք տեսնում, նախկինում եւս նման չեմ կարող ասել,
Իս դա ինչից է կենթադրում։ Դե դուք ասեք, եթե ասենք մի բանական մարդ լինի ու մտածի, բա ինչ կա այլ։ Եթե տնօրենը ոչ մի խախտում չի արել, բազմաթիվ անգամ եկել են ստուգումների, աշակերտները սիրում են, ուսուցիչները սիրում են, համայնքը պաշտում է, բոլորը սիրում են, բոլորը գոհ են, դպրոցը ծաղկել է, բա էլ ասենք նոր տնօրենի իմաստը ո՞րն է, ուրիշ տնօրենի։ Եթե ինքը դիտի, խնդիր չկա ժամկետ դրանալու։ Չէ, 5 տարի է ինքը նորանշ, տեսեք, այդ ուսուցչուհին սկսեց եղել է ուսուցչուհի մեր տնօրենը։ Հետո եղել է մեթոդ միավորման նախագահ նույն դպրոցում, հետո եղել է ուսմասվար, հետո եղել է փոխտնօրեն, հիմա էլ դարձել է տնօրեն, էլի ընտրվել է։ Դուք ասեք, ամբողջ դպրոցն է այս պահին ծովինար գալու։ 99%-ը։ 99%-ը մենք նույնիսկ ստորագրում կարող ենք ցույց տալ, ափսոս այստեղ չի։ Մենք ստորագրություն ենք հավաքել, չնայած այն, որ յուղը 600 ստորագրություն մոտավորապես հավաքել էր, մենք դա արդեն ուղարկել ենք պարոն Փաշինյանին։ Մենք նաև բոլոր ուսուցիչներով ստորագրում ենք, որ չենք աշխատելու չընտրված տնօրենի հետ։ Արարատի Արարատից էիք, չէ՞ դուք։ Արարատի մարսպետի եւ դպրոցի տնօրենի հետ կապված առաջին անգամ չի որ այդ նմանալուք է բարձրանում։ Դուք այստեղ ինչ-որ կապ տեսնում եք։ Արդեն հասկացում ենք։ Ճիշտն ասած, մենք եղել ենք այս նոր հեղափոխության ջատագովներից։ Շատ ուրախացել ենք, որ արդարություն կա, որ երկրում շատ բան է փոխվում, բայց այսօր մենք այդ ամբողջ կոլեկտիվով հիասթափություն ենք ապրում։ Արդեն հասկացում ենք, որ մի բան այն չի։ Հնարավոր չի, որ մի մարդը մի ուղղության մեջ շատ լավ լինի, բայց այս մյուս ուղղության մեջ այսքան անարդար լինի։ Արդեն հասկացում ենք, որ ինչ-որ մի բան այն չի, եւ թե մենք իզուր ենք այսքան շուտ ուրախացել։ Հիմա տեսեք, եթե գոյություն ունի կարգ, եթե գոյություն ունի օրենք, ուրեմն բոլորս պարտավոր ենք ենթարկվել այդ օրենքին։ Եթե տնօրենի ընտրության կարգը այդպեսին է, անհատը, թեկուզ որ պաշտոն ունենա, ինքը կարող է կամայականություն դուրս տալ։ Ինքը կարող է ասել, ես չեմ ուզում, պիտի չլինի։ Ես մնացածների այդ գործն եմ, չեմ կարող ասել, միգուցե կա։ Ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում այդ խնդիրը կա, բայց ինչ վերաբերում է մեր դպրոցին, մենք պայքարում ենք։